Jereko, si lidi, hajde nějaký stež, něco lepěj, než základní reklamská stojí, jestli šel bych po nehu, rovete, ať se má jako má něco se, šel bych tak stíně, já se taká chápeš, kápa rumeru, mě bez svůj patraste, kde jsme nejste tam bůh, já jsem tam jistý. Tartışmam çapalar içinde Svetkin. Daha tarım biçim kaç yaşta es mikrofonu. Hadi Svet! Petakan Ortnerka.
opet okno gdje. Երսվեկանքա, որոն ձապարությունդերով, ողջում են, Հայաստանի Հանրապետության, Վարչապետ, Նիկոլ Փաշինյան, և իհարկե, ողջ կառավարության անդամներին, Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատի և հաղթանական քաղաքացիներ, ողջունում եմ ձեզ, նախ խնդրում եմ ձեր բուրը ծափերը մեր կառավարության ներկա անդամների առաջին փոխվարչապետ Մշակույթի նախարար Լիլիթ Մակունց, վերահպետական վերահսկողական ծառայության ղեկավար Դավիթ Սանասարյան, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան, սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության Վարչության նախագահ Սասուն Միքայելյան, Ազգային ժողովի պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Ալեն Սիմոնյան, Ազգային ժողովի պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Լենա Նազարյան, Երևանի քաղաքապետի քաղաքացիական պայմանագիր կուսակցության Տեխնացու Հայկ Մարության, այսօր այս հրապարակում է
Ebro paid Alexander Gatu this way. Irani Alexander Gatu this way. Spooky Basmati Mama Felix. Libanani Alexander Gatu this way. Եվ այսօր սահմանի մեր խաղաղությունը պահպանում և պաշտպանում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փառապանց գեներալներ, սպաներ և զինվորներ։ Եվ նրանք հոգով և մտքով այստեղ են։ Եվ այսօր այս ամենը շեշտում եմ այստեղ են հայրենակիցներ Սյունիքի մարզից, Վայոցձորի մարզից, Արարատի մարզից, Արմավիրի մարզից, Արագածոտնի մարզից, Շիրակի մարզից, Լորու մարզից, Տավուշի մարզից, Գեղարքունիքի մարզից, Կոտայքի մարզից, Երևան մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններից, բոլոր թագերից, բոլոր փողոցներից։ Եվ այսօր հայ ժողովուրդը միասնական է քան երբևէ, եւ այսօր հայ ժողովրդի միասնության եւ միասնական հաղթանակի օրն է։ Միասնության օր է, ես խնդրում եմ, իջեցրեք բոլոր այն պաստառները, որ ուղված են ընդդեմ որևէ մեկի, որովհետև այս հարավակը չի կարող լինել ընդդեմ որևէ մեկի, սա հայ ժողովրդի հաղթանակի հարավակն է, սա հայ ժողովրդի միասնության հարավակն է։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ուղիղ 100 օր առաջ ձեր հզոր և միասնական կամքը հաղթանակեց բժիշկ այս կողմում հենց բեմի դիմացը։ Ժորջ ջան, կարծում եմ կարելի փորձենք 2-3 քայլ հետ գնալ, որպեսզի եղանակն այն շոգա, խնդիրներ չլինե, եթե կարելի է, խնդրում եմ 3 քայլ հետ։ Եվ 100 օր առաջ, եվ ձեր կամքով, ձեր որոշմամբ ես ընտրվեցի Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես եկա և ասացի ձեզ, որ դուք հաղթեցիք, և ձեր հաղթանակը այն չէ, որ ես ընտրվել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ, հաղթանակը այն է, որ դուք եք որոշել, թե ով լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ, և սրանից հետո ընդմիշտ դուք և միայն դուք եք որոշելու, թե ով լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ 100 օր առաջ ձեր կամքը հաղթեց և միջազգային հանրությունը մինչև օրս էլ չի հասկանում, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանում, ինչպես և ինչու։ Աշխարհի ոչ մի վերլուծական կենտրոն չէր կանխատեսել, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է տեղի ունենալ այսպիսի ժողովրդական զարդող։ Բոլորը ելնում էին
կանխավարկածից, թե Հայաստանը վերջնականապես հանձնվել է հուսահատության առաջ, նաև այս պատճառով է տեղի ունեցածը բացառիկ համաշխարհային պատմության մեջ դեռ չի եղել նախադեպ, երբ խորհրդանական ընտրություններից մեկ տարի անց երկրի վարչապետ ընտրվի մեկը, ով խորհրդանում ունի ընդամենը մի քանի վստահելի ձայն, և այս ամենը իրականություն դառնա առանց մի կրակոցի, առանց մի բռնության, առանց մի զոհի։ Եվ հիմա աշխարհի ելույթաբանները ջանք չեն խնայում գտնելու համար, թե որն է այն գործոնը, անհզոր ուժը, որ հնարավոր դարձրեց իրադարձությունների նման զարգացումը։ Ոմանք այդ գործոնները փնտրում են Արևմուտքում, ոմանք այդ գործոնները փնտրում են Հյուսիսում, բայց հիմա այս ամբիոնից ուզում եմ մի լուր աշխարհի ասել, որ բացառիկ և հզոր այն ուժը, որ հնարավոր դարձրեց այդ աննախադեպ իրադարձությունը, հայ ժողովուրդն է Հայաստանի Հանրապետության հպարտ և արժանապատիվ քաղաքացին, սփյուռքի հայությունը աշխարհի վրա ապրող յուրաքանչյուր հայ, որ հնարավոր դարձրեց աննախադեպ այդ իրադարձությունը։ Այս ֆոնին սակայն ուզում եմ նշել, որ մեր ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը բացառիկ է ոչ միայն իր ձևով, այլև իր բովանդակությամբ, որովհետև ոմանք գուցե չեն նկատել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ոչ թե խորհրդանական ուժերի պաշտպանության կամ որևէ խորհրդանական ուժի ներկայացուցիչ է, կամ որևէ խորհրդանական կոմբինացիայի ներկայացուցիչ, այլ Հայաստանի Հանրապետության վարչապետը, Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի ուղիղ և անմիջական կամքի ներկայացուցիչն է։ Եվ սա է պատճառը, որ մենք տեղի ունեցածը անվանում ենք հեղափոխություն, որովհետև Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել կառավարման ձևի դե ֆակտո փոփոխություն, և Հայաստանի Հանրապետությունում հիմա հաստատվել է մի իրավակարգ, մի կառավարման համակարգ, որը պատմագիտության մեջ ընդունված է անվանել ուղիղ ժողովրդական կառավարում, ուղիղ ժողովրդային իշխանություն։ Այդ ձերը սկսում ակնկալել ժողովուրդը։ Երթի ժամանակ շատ վանկարկեցին գործում։ Ձերը սովորել ա վարչապետի փափուկ կյանքին, չի դիմանում։